ինչ որ աժոտաժ է տիրում մեր տաղավարում, սելի հեռուստատի տողներ, շարունակվում է կենտրոնի առավոտը նոյեմբերի 16-ին, ժամը 19-ին մետրո թատրոնում Բոհեմական Հայաստան ծրագրի շրջանակներում հանդես կգա Բոհեմ գրական երաժշտական խումբը, հարսանիք լեռներում խորագրով հերթական գեղեցիկ ու շատ կարևոր համերգով։ Մեր հյուրերն են Բոհեմ գրական երաժշտական խմբի հիմնադիր մանկավարժ բանաստեղծ Գոր Հարությունյանը և խմբի անդամ հեղինակ կատարող Գագիկ Շիբոյանը, մեր լավ ընկերները։ Բարև լույս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կրկին անգամ։ Ես օրինակ Պարսկաստանում։ Բարո եք եկել։ Ինչ էիք անում Պարսկաստանում։ Գողում մի ասա եթերում նման բաներ, ապրել դու ուրիշ տեղ էլ գնաս, մի ասա որ դու Պարսկաստան գնաս։ Բայց կարող է համեմատել ծրագիրը եղել, չի մանանք, չէ՞։ Չէ, մետրո թատրոնը ով մեզ հյուրընկալելու է, Պարսկաստանում կայացող թատրոնի թատերական միջազգային փառատոն մեկնեց և գլխավոր մրցանակով վերադարձավ։ Բազմս մի անձ։ Ապրի մետրո թատրոնը, այհիմի ես էլ առիթից օգտվում եմ մետրո թատրոնի մեր ընկերներին, կոլեկտիվին, տնորենին, գեղարվեստական ղեկավարին, ասում եմ շնորհավոր, սիրելիներ, ապրեք դուք, մենք հպարտ ենք, որ մեր ընկերներն եք, մենք էլ ձեր։ Մենք էլ ենք միանում շնորհավորանքներին, ապրեք, թե պատմի ասպա։ Դե մենք տարվա հաշվետու համերգն ենք տալիս, ընկերներ, դուք քաջա տեղյակ եք, նախ ես մի այսպես հավելում անեմ ու բարևենք մեր մյուս ընկերոջը, ես հիմնադիրը չեմ, համահիմնադիրն եմ խմբի, Ռուբեն Քամալյանն է ինձ այդ համահիմնադիր, ողջույն Ռուբեն։ Երևի Ռուբենը շատ գեշ կնեղանար, որ ասացիք հիմնադիր։ Մարինեն ուղղակի ձեր միջով կնեղանար, դրա համար եմ ասում։ Հա՞, չէ, իհարկե կատակ։ Ուղղակի արդի բաշխում թողում է խմբի անդամները տալու։ Կամ Անուշիկը պետք է մի քիչ հետ նստի, կամ դու պետք է մի քիչ առաջ նստես, երկուսով։ Ինքը չի կարող առաջ նստել, ինքը որ առաջ նստի է լույս։ Վերադառնալով վստահության զրույցին, ընկերներ, ես ասեմ, որ Գորքո հումորի հավեսը չունի։ Չէ, ուղղակի շատ ուշ ենք քնել, մենք պարապել ենք, մենք գործ ենք անում, մենք մի ուրիշ ծրագիր ենք պարապում իրար հետ։ Դրա շրջանակում էլ կգանք իր։ Ինձ միայն կասմանով չեք ներկայացրել, ինձ ասես ներկայացրել։ Դե դու քեզ որ ասում ես, գցում ես տարբեր ծրագրերի մեջ ինչ-որ բաներ ես անում, մենք մեղավոր ենք։ Իդեպ ես սա պետք է ասեմ, ինչ-որ շատ հետաքրքիր, երեկ իմացանք, որ Ամերիկայի միացյալ նահանգներում Գոր է, ընտիր դերասան է։ Իսկապես։ Հա, շփոթել ինձ դերասան էին ներկայացրել։ Հա, իսկ Գոր դերասանի հետ էին շփոթել Գորի։ Ասում եմ, բանն ասելով է լինում գոր։ Միտքը չշարունակի։ Այո, համերգային, մեր տարեկան համերգային շրջագայությունը որպես կանոն ամփոփում են Երևանյան համերգով և դա լինում է ամփոփիչ համերգ կամ հաշվետու համերգ։ Հիմա կախված տարվա արդյունավետ շրջագայությունից մենք ունենում ենք կամ չենք ունենում համերգ։ Հիմա այս տարի ունենք։ Այսքան արդյունավետ էր շրջագայությունը։ Դե մեր տարին սեպտեմբերից սեպտեմբեր է սկսում, ոչ թե հունվարից հունվար, իսկ ավելի ճիշտ կներ մարտից մարտ։ Ինչո՞ւ։ Դե որովհետև բնության զարթունքը մարտի 20-ին։ Ես օրինակ հարց ունեմ, օրինակ չհասկացաք, որ ժողովուրդը չի սիրում որակով, ճաշակով, խելացի… Բայց ով ասաց, որ չի սիրում։ Հեղինակային երգ, լավ երաժշտություն, հիմնականում հիմնականում աշխատում է ավելի անճաշակո անորակ երաժշտությունը, չհոգնեցիք լավ բան մատուցելուց։ Ես համաձայն չեմ, որ ժողովուրդը չի սիրում, որովհետև ամբողջ խնդիրը սենց է, ամբողջ աշխարհում, բոլոր ժողովուրդների մեջ որակյալ լավ երաժշտություն, գրականություն, ամեն ինչ, մշակույթ սիրում են բացարձակ փոքրամասնությունը, բայց դա հանդիսանում է ժողովրդի խաչ կրող, լույս տանող մասը։ Իսկ մնացածը դե որպես կանոն դե իհարկե սիրում է անորակ, բայց ես մի բան եմ ասում, որ դա էլ է պետք, որովհետև եթե չլինի մթություն, մոմի լույսը ոչ ոք չի տեսնի։ Արա, մթություն էլ կա, մթություն էլ, պարոն Շիբոյան։ Համաձայն։ Մթություն կա, որ մի տեսակ չես ուզում, որ լինի։ Դե մթություն էլ կա, որից ահա որ գարշելի հոտել է գալիս։ Դուք ուզում եք լուրջ պատասխանենք այս հարցին, թե… Չէ, իհարկե դա պատասխան չեր ակնկալում։ Ես հասկացա, որ հռետորական հարց է, ճարտասանական, բայց բոլոր դեպքերում այս հարցը օդում կախված է, ինչպես ասում են, ընդհանրապես մեր իրականության մեջ, բայց ասեմ ավելին, մեր հայրենիքի սահմաններից դուրս էլ է այս հարցը կախված։
եւ երևի ավելի ցաներ։ Հա, եւ ես ունեմ մի համոզմունք, գոնե թե դու լավ գիտես, որ չպիտի որևէ մտավորական արվեստագետ, եթե արժանի է համարում իր արարումները ներկայացնել հանրությանը եւ նաեւ դրանով իսկ փոփոխություն անել մշակութային, հետեւաբար ինքը երբեք չպիտի տուրքտա եւ իջնի պահանջարկի մակարդակի։ Եթե այսօր ամենատարբեր հանգամանքներով ձևավորված է ցածրորակ մշակութային պահանջմունք, ընդ որում այստեղ ժողովուրդը մեղավոր չի։ Տասնամյակներ շարունակ այդ ենք մենք տվել այդ հոգևոր սնունդը եւ նայել այլ ընտանիքը չունենալով ձևավորել այդպիսի պահանջմունք։ Հիմա դժվար, բայց մտավորականի խնդիրն է, գրողի խնդիրն է, երաժշտի խնդիրն է, դերասանի խնդիրն է, որակյալ արվեստ եւ մշակույթ մատուցել բեմերից եւ երբեք չգնալ կոմպրոմիսի, զիջումների, չգնալ գործարքի որակի հաշվին։ Մենք դիցուկ 3 այդպիսի բանակցային խոսակցություն ունեցանք միասին եւ հստակ տվեցինք ուղերձը, որ չենք գնալու ցածրորակ, վատորակ հանդիսատես ունենալու կամ հանդիսատեսին չպիտակավորենք, ցածրորակ ճաշակ ունեցող հանդիսատես ունենալու ճանապարհով։ Շատ ավելի լավ է, որ մենք չանենք համերգ, շատ ավելի լավ է, որ որևէ մի գիրգես չհրապարակեմ, չհրատարակեմ, եթե դրա բովանդակությունը պիտի հաջո լինի մասներին, բայց ըստ էության փրփուրի էֆեկտ ունենա, ոչ մի արժեքավոր ու մշակութային բան չկարունակի։ Մենք 8 տարի շարունակ Բոհեմի հետ գնում ենք այս ճանապարհով, դժվար ճանապարհով, դրա համար կես կտա, կես լուրջ մենք խոսում ենք, թե ինչի հայտնի չենք, ինչի շատ էսպես չի պոպուլիզացվում մեր արվեստը։ Տեխնիկական մասը, ֆինանսական մասը հանած, որ ներդրումներ է պահանջում, բայց այնուամենայնիվ մենք չենք գնում հեշտ ճանապարհով։ Ես հավատացնում եմ ձեզ, մի քիչ էսպես ռեբրենդինգի արդյունքում շատ հանգիստ կարելի է Բոհեմին դարձնել ճանաչելի, շատ հանգիստ, բայց այդտեղ երևի մի քանի մեզ ոչ հաճելի գործարքի պիտի գնանք։ Մենք ընտրել ենք այդ բարդ ճանապարհը, ինչքան կտևի, ուր կհասնենք, մեր հանգրվանը որտեղ կլինի, ես չգիտեմ, բայց ամենայն դեպս երբ որ մենք հետ նայենք, չենք զղճա այն ճանապարհի համար, որ անցել ենք։ Ես ուղղակի հավելեմ, որ ամեն դեպքում, որպեսզի մարդիկ ավելի զարգացում ունենան, հետաքրքրվեն լավ գեղեցիկ բաների, անպայման շատ մեծ, եթե ոչ ամենակարևոր լոման պետք է լինի նաև իշխանության, ղեկավարության կողմից, որովհետև ոչ միայն այստեղ, նաև դրսում արտասահման, որ պետք է անպայման ամեն ինչ անեն, որպեսզի ժողովուրդը կարողանա ստանա այն ուտի կոպիտ ասած, այն ինչ որ տալիս են որակով բաներ, ոչ թե էժան ապուշ բաներ, ու ինքը ստիքյա որակն էլ կփոխվի, թե հանդիսատեսի, թե առհասարակ մեր կյանքի։ Հիմա օրինակ ինձ թվում է կան հեռուստադիտողներ, որ ասում են, դե խոսում ենք Բոհեմից, Բոհեմից ինչ բանջի ջերքը, Բոհեմը, հիմա ասենք մի երկ կատարենք, իհարկե, հաճույքով։ Երկը բավականին հին է։ Գիտարնել հետը։ Գիտարնել հետը։ Երկի հինը որտե՞ղ է, պարոն Շիբյան։ Ես նկատի ունեմ, տարիքը առած երկ է, բայց ինչի համար եմ ասում, որովհետև երկը գրվել է, հեղինակը իմ եղբայրն էր Սարգիս Շիբոյանը, երկը գրվել է 87 թվականին, դեռ սովետական միության տարիներին, բայց չգիտես ինչի արդիականությունը չի կորցրել։ Այսօր ավելի ակտուալ է, հա՞։ Երևի։ Երկը կոչվում է Երբ։ Երբ երկինքն անամպ է, երբ երկիրը թանկ է, թանկ ու հարազատ ժողովրդին, երբ աշխատանքը կյանք է, իսկ սովորելն հաճույք է, և սերը ծանոթ է բոլորին, երբ մարդիկ իրար միշտ բարևում են ժպիտով հոգու խորքից, ապա օրը կարծես դառնում է մի դրվագին հեքիաթի, դրվագի հեքիաթի։ Իսկ երբ հովիվը գայլն է, երբ տիրողը փայլն է, փայլն է ոսկու
ամենազոր երբ աշտոնը զենք է իսկ քցնանք նորենք է խիղճը դառնում է անզոր եւ հոգին կարծես տեղափոխվում է կրծքավանդակից գրպան եւ այն ժամ ճիշտը դառնում է խաբեբայության ճամփա խաբեբայության ճամփա Այդ ճամփով քայլելը եւ թե անդունդ ընկնելը մեկ է բերում է կործանման թե եւ նա կովորտին է քո խիղճն ու քո հոգին է մեկ է խաբեպա է քեզ նման ու երբ լկտի զավակակո քեզ նվաստացնի մեղքը որոնի իր քո մեջ իսկ երբ մահական չի քեզ որ իր հետ տանի մի գուցե զղջաս ու վերջ Դուդի դի զղջաս ու վերջ։ Բրավո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ընկեր։ Մնում եմ միտքը տեղ հասնի։ Ես մի հասկացողին մեկ չհասկացա։ Միտքը տեղ հասնելու համար նորից հրավիրում ենք նոյեմբերի 16-ին մետրո ժամը 3:00-ի։ Հովանակությունը փոխվում է հարսանեկան լեռներում խորագիր ունեցող։ Այո, հրաշալի հարց եք տալիս, որովհետև ծրագիր Որովհետև ծրագիրը ընդունենք չլսեց։ Այս ծրագիրը մոտ 70%-ով փոխված է նախորդ ծրագրից։ Ունենք նոր երկեր, նոր բանաստեղծություններ, հրաշալի ֆանտաստիկ գործիքավորումներ, գիտարային կոմպոզիցիա, սոլո դրվագներ եւ նաեւ պրիմերա երկի եւ մի հատուկ հյուր։ Չենք ասի ով է։ Լավ։ Որպես կանոն Բոհեմի համերգներին հյուրեր չեն լինում բեմին, բայց ես շատ հատուկ հյուր ունեմ։ Դրսի հյուր է։ Ես իմ անկեղծ պետք է ասեմ, այդ տիպի հատուկ հյուրա, որ ես էլ չգիտեմ։ Այո։ Անկեղծ չգիտեմ։ Հա բայց ասեմ։ Չէ, մենք բոլորս իրեն ճանաչում ենք, բայց Բոհեմի համերգին ինքը շատ հատուկ հյուր է։ Ու մի ֆանտաստիկ դուետով հանդես կգա Բոհեմի հետ։ Ընդդիմ։ Բայց պիտի ասեք, որ կարծում հետաքրքրի ավելի։ Օրինակ Արուշիկին հրավիրել եք, ես էլ պատասխանատվություն ցուցորցընկերու։ Ես էլ պատասխանատվությունը չեմ վերցնի։ Նախ մեզ արկելվել է նման հրապարակել անունը։ Մեր մենեջերները չեն թողը։ Դեստում չէ պատասխանում հարցից։ Բայց հարցերը բոլոր պատասխանել։ Ձեզ հրավիրում եմ պաշտոնապես, բայց դուք չեք գալիս։ Այս անգամ որ չեք եկել հրապարակային ձեզ մասին կգրեմ ես։ Այո։ Ձեզ պաշտոնապես հրավիրում եմ։ Մանավանդ որ դու լավ էլ գրում ես, հրապարակ պոդքասթում ինչ էլ կգրես։ Հա պատկերացրու դու հասկանում ես, որ կարելի է տանից միամից դուրս չգալ։ Հա բայց Արուշիկ, դու չես տես, ես ցտում եմ դու դա պետքա տեսնես։ Ինչը։ Բոհեմը։ Ոչ, չեմ տեսել։ Ես եղել եմ բազմիցս այո համերգներին, պարզապես եղավ մի ընթացք շատ տարբեր իրադարձություններից, վատառողջ եւ այլն տարբեր բան, չեմ եղել, բայց հիմա։ Համեցել եմ ծրագիր եմ փոխել, ուրեմն գնանք։ Հա, 16, ինչ օր է 16-ը։ Շաբաթ։ Շաբաթ օրը սիրելի հեռուստադիտողներ են, հատուկ առակնկալը, որի մասին Գորը ասաց, որ իրավունք չունի PR մենեջերների կողմից բարձրաձայնելու։ Ես էլ եմ ոնց որ։ Ժամը 19-ին մետրո թատրոնում։ Հարսանիկ լեռներում, ինձ այդ արտահայտությունը շատ դուր է գալիս։ Հա, չեմ տեսակ sense վն համով բանկա իր մեջ։ Ասում եմ բանն ասելով է լինում, հուսանք այնքան կասենք այդ էներգիան գեներացիա շատ վաղուց համ բան կհույսենք եւ վստահենք որ պիտի լինի։ Յուրաքանչյուր այսպես ընդունված այս տեսակ դրվագների մեջ առասպելա նյութ կա մի քիչ միֆոլոգիա կա եւ այդ սիրում է եւ ես համենայն դեպս ուզում եմ այդ մի փից ինչ որ հատված գալի քաղաքտանակների մեջ լինի։ Մի օր իրապես մեր ուզած լեռներում հարսանիքներ լինեն։ Այո։ Նոր։ Եվ ավելի ճոխ։ Այո, ավելի ճոխ, այո։ Իսկ էլի երկնարավոր է լսել պարոն Շուբան։ Այո, իհարկե։ Թե համահանում են։ Գնում ենք Նաբիս։ Ուզում ես Նաբիս եք։ Ոչ մի խնդիր։ Հա։ Եթե համը չենք անում, պիտի խնդրենք մի երկել, հետո որ ժամանակ մնա Գորի հետ մի բան կքննարկեմ մի թեմա, բայց որ չմնա, չէ, որտեղ վստահ եմ, որ այդ թեման երկար կքննարկենք ես ու ինքը։ Կարճ խոսեմ, բլից խոսեմ։ Հա։ Ես շատ կուզեմ քո կարծիքը լսել դրա վերաբերյալ։ Շատ լավ։ Ես գիտեմ ինչ ես հարցնում։ Հա, դե արդեն գիտես։ Ուզում եի նոր ասեի, ի՞նչ ես ասում։
Երկը կոչվում է հարցաշար։ Աշխարում ամենամեծ երկիրն իմ տունն է, ինձ հարազատ պաշտելի մոր աչքերի գույն է, իմ պապերից հորից ստացած ժառանգությունն է, ճարտար լեզվի ճկուն մտքի համադրությունը։ Մի օր ես արեցի առաջին քայլը, բարակիչ դողացող թույլ ոտքերով, կյանքի ոլոր մոլոր բանուկ ճանապարհները զարդարեցին ուղին իմ հարցերով, իսկ ինչ արժե դատարկ օրերի դեզը, թանուցրի եղած հոսքից ժամանակի, և ինչ արժե շախնդիր ընկերությունը, պաշտոնը կամ կրծքանը շանը բաճկոնի, իսկ ինչ արժե մանկան կորած ժպիտը, որ գողացել է առանց երկ մտելու, և դառնությամբ լցված արտասուքները, որ սպիացած վերքեր են դառնալու, գուցե արժե դառնալ դարբին կյանքի, և քո ձեռքով ձուլես դարպասը դղյակի, որտեղ չկա մոլուցք փտած փարքի, բամբասանքներ անմիտ վեճեր զառանցանքի, իմ դղյակի պատերը պարզ ճշմարտությունն է, պատուհանները թափանցիկ արդարությունն է, գլխիս տանիքը սեր խաղաղությունն է, ամենուրեք արև է լույս և ջերմություն։ Իսկ ինչ մա երրորդ տունը մոռացավ։ Ոչինչ, քանի ժամանակ ունենք անդրադառնալ, ցանակնկալներել ենք արել, հա, լավ, լավ, բայց գիտես ինչ հիշեցի, միջև հարցս ուղել այդ մատանու Նժդեհի պատկերը տեսա մատանու վրայի, հիշեցի այն օրերը, որ Նժդեհի նկարը գցում էին, այդ արքելա փակում էին, չէ, ես մի անգամ որ գցեցի, ինչի հիմա, հիմա այդ օրերը չի մոթենու Նժդեհը, դե ես գցել եմ, հիմա ինձ մի անգամ եկավ զգուշացում, որ հաջորդ անգամ, ես ճիշտ ասած հենց մի 10 րոպե հետո նորից գցեցի, ու միացա այդ հաջորդ անգամը հենց հիմա, Ժորժ ջան, դե տեսեք ինչ է կանում, բայց չարքելա փակվեց։ Նկատուն եմ այդ օրերը հիշում, ուզում եմ ասել, օրինակ, եթե մեկը կրում է, այսպես, այսպես, չգիտեմ, այդ ժամանակ ինչ է կանում, ոնց է արքելա փակում այդ ժողովրդին, ավետ այդ արքելա փակեցի մի ամսով։ Բայց ինչ էի ուզում ասել, քանի որ այնուամենայնիվ ինձ համար դու քո գրվածքներում տենց խոսքի շատ սիրուն վարպետ ես, ես ես երեկվանից իմացա, որ լուրջ փոփոխություններ են ուզում անել հիմնի հետ կապված, շատ լուրջ փոփոխություններ, որովհետև այն, որ ասում էին իջնող մարող է երաժշտական մասը, մասնագետները, պարզվեց փոփոխությունը պիտի արվի ու ուղղվի այդ խնդիրը, բայց տեքստի մեջ, ոչ թե երաժշտության, ու տեքստի մեջ կոնկրետ հատված կա, որ պիտի փոփոխվի, հիմա պարզվում է, որ հանուն հայրենիքի զոհվել եւ այլն այդ գաղափարը պիտի հանենք, պիտի լինի ցնծա պանծա Հայաստան, սիրունա չէ, բայց ցնծա պանծա Հայաստան, այո, մենք այնքան ենք խոսել այս թեմայով ամենատարբեր այսպես ամբիոններից կամ միջավայրերում, նեղ, լայն, չգիտեմ, եւ մի տեսակ ես արդեն որպես շատ կրծեր Միքայել Նալբանդյանից, հա, իր փոխարեն ես եմ նեղվում, որ այս մարդու տեքստը չարչարկվում է։ Իտալացի աղջկա երգը բանաստեղծությունն է, ոչ այնքան կապ ունի այսօրվա Հայաստանի Հանրապետության բովանդակության հետ, որպեսզի կարողանա լինել հիմն։ Հիմա եթե հիմնը պիտի փոխվում, ես ուզում հասկանամ, հետևաբար այն բանը, որը որ պիտի ֆունդամենտալ փոխվի, այո, չի կարելի կոսմետիկ նորոգումներ անել, ստացվում է, որ մենք ընդհանրապես աչքակապ հերինակային խոսքի խախտում չկա, այդ մասին խոսում են, բայց Նալբանդյանը քանի որ վաղուց չկա, ով է գնալու պայքարի, հերինակ չկա, նայր ինչի էս հարցը բարձրաձայնեցի, որովհետև ես ժամանակին ես մասնագիտական այդ ձևակերպումը չէի կարող տալ, որովհետև գաղափար չունեմ, չնայած ազնվորեն ասեմ, որովհետև դպրոցում խորում երգել եմ միշտ, դեռ ասում են ամենավերջը կանգնի, որտեղ ձայնը բոլորին փակում է, այն ժամանակ այն ավելի վատ ձևակերպումներով, և այսինքն ինձ երբեք դուր չի եկել, եկեք ազնիվ ասեմ, բայց
Երբ ես լսել եմ մասնագետների կարծիքը, առաջին հերթին անդրադարձը եղել է երաժշտության վրա, երաժշտական կառուցվածքի վրա, որը էներգետիկ իջնում է, մարում է, ինքը մի տեսակ այդ ոգևորողը չէ, դեռ էլ բարերին չանդրադառնամ, այդ ասում ես այն մի կողմն է, բայց այն կռիվը, որ մասնագետները այսպես ասած գոնե թե տալիս էին, որ ինքը երաժշտությունը, որ առաջինն է ազդում, չէ, պիտի փոփոխվի, մենք եկանք հասանք նրան, որ ոչ երաժշտությունը, ոչ էլ տեքստն է, այդ մի նախադասությունն է ամբողջ խնդիրը։ Նախադասությունը չէ խնդիրը։ Չէ, կներես, իրականում այնքան էլ այդպես չի։ Նախ հիմնը, երբ որ ներկայացնում է ինչ-որ մի երկիր, արտասամանյան մարդիկ, որոնք լեզուն չեն հասկանում, ուշադրությունը իհարկե գրավում երաժշտությունը։ Իսկ ինչ վերաբերում է տեքստին, նախ տեքստը ի սկզբանե, երբ որ հիմնը սարքեցին, արդեն փոփոխվեց։ Այո, այո։ Առաջի տողերը իմ հայրենի անտեր թշվառ, այո, սարքեցին իբր հոգի դրեցին երկի մեջ, եթե կարելի է փոխել առաջի տողերին, չի կարելի փոխել դուրս։ Մենք անընդհատ կարկտում ենք այդ։ Կարկտանների մեջ ենք։ Մենք մոտենում ենք, այսպես, ընտրողաբար, սելեկտիվ հարցին, եւ յուրաքանչյուր հարց լուծող օղակ իր սրբազան վեհագույն պարտքն է համարում մի ծեփամածիկը ծեփել այդ հարցի վրա ու համարել, որ այդ հարցը լուծեց ինքը, բայց մենք նորոգման խնդիր չունենք, մենք կառուցման խնդիր ունենք։ Այո, հիմա մենք պիտի կառուցենք եւ մեր խորհրդանշանները, հիմնը, չգիտեմ, զինանշանը, գաղափարախոսությունը, միտումնավոր դրոշը շրջանցում եմ, այսինքն մենք վերակառուցման, ոչ թե այսպես կոկետ նորոգման կարիք ունենք։ Տեսեք, մենք էլ մեր բաժին ռեմոնտն արեցինք, դրա համար չես կարող անլուրջ բաներին լուրջ պատասխան տալ։ Գոր, դու հաղթեցիր, ես առավոտյան ասում էի, որ այն հումորով զբաղվող տղաները տենց լավ էլ անում են, ինչ անում են, բայց դու ասում ես առանց միտումնավոր հումոր անելու, ինձ թվում է հաղթեցիր բոլոր այս ընթացքում են ձևակերպումները, որ ես առիթ ունեցա լսելու։ Շնորհակալություն, այդ շատ ուզեի անդրադառնալ դրան։ Եվ առհասարակ ամեն խոսելիս հյուրի հետ, երբ այդ հյուրը հետք է թողնում իր ներկայությամբ քո գիտակցության վրա, այդ ոչ հյուրը կնկատի, գուցե ոչ էլ հեռուստադիտող, դու քո համար ես որոշում, այս անգամ այս հյուրը այսինչ բառով ինչ փոխեց կամ ինչ տվեց, որ դու առիթ ունեցար մտածելու այդ մասին։ Ես միշտ այդ դեպքում համարում եմ, որ մեր հանդիպումը ստացված էր ուրեմն այդ մարդու հետ, ու հույս եմ ունենում միշտ, որ ուրեմն հեռուստադիտողն էլ, ոչ բոլոր անշուշտ, բայց հեռուստադիտողն էլ կարողացավ են կարևորը տանել, որի մասին պետք է մտածել, իսկ այդ մասին մտածելիս հաստատ ինչ-որ մի կարևոր սիրուն բան փոխվում է քո մեջ։ Այս էլի այդ տեսակ հանդիպումներից մեկն է։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Մեր բախտը բերեց, մենք երջանիկ ենք ընդհանրապես։ Շնորհակալություն։ Մեր բախտը բերեց նաև նրանով, որ նախորդ հյուրերն էլ մի շատ կարևոր գործ էին արել, որ ինձ էլի ոգևորեց, հատկապես աշակերտների շրջանակում, տալ հնարավորություն անգամ մրցութային ձևաչափով ուսումնասիրել քո արմատները, հասկանալ դու որտեղից ես, հա այդ բնիկ երևանցին այդ ո՞րն է, ո՞նց է կար դարձար բնիկ երևանցին, որ շատ նորաձև է, չէ, մի պա այդ ձևակերպումը, ու հետաքրքիր էր, որ այդ գոնե մրցույթ երբ որ լինում է, այդ աշակերտները ոգևորված փորձել են պարզել իրենց ընտանիքի տատիկ պապիկներից, որտեղից է սերում իրենց տոհմը։ Երաշալի։ Եվ բացահայտելով այդ Հայաստանը, չէ, արդեն մի քիչ ուրիշ Հայաստանն է արևմտյանն էլ հետը, որտեղից իրենք կարող էին սերել։ Ու ես համարում եմ, որ մեր առավոտը այսօր ավելի քան ստացված էր բոլոր անդրադարձերով, որովհետև եթե մարդ ուզում է իր հետ ինչ-որ բան տանել, ուզում է մի քիչ մտածել, բացի ուտելուց, ու հաստատ այսօր առիթ կար բազում հարցերի շուրջ մտածելու։ Այո, լավ առավոտ ունեցանք։ Ու ենթադրություն անելու։ Շնորհակալ ենք ձեզ, որ մենք եկել ենք։ Մենք ենք շնորհակալ, կսպասենք արդեն համերգը սրահում։ Համերգն էլ 16-ին է ամսի ժամը 19-ին մետրո թատրոնում, սիրելի հեռուստադիտողներ, գնացեք, ես տեսակ հետաքրքիր մարդկանց հետ առիթ ունեցեք շփվելու։ Վստահ եմ նա ինքը լավ ալտերնատիվ բան կլինի, հա, տենց ինտերակտիվ կլինի։ Ինտերակտիվ շփում կլինի։ Շնորհակալություն։